Ամեն տարի այս եղանակին Վրաստանի ողջ տարածքում գլուխ են բարձրացնում վիրուսային հիվանդությունները։ Մեր օրերում գրիպի ու դրա հետևանքների դեմ պայքարելու բազմաթիվ դեղամիջոցներ կան։ Սակայն բնակիչներից շատերը զբաղվելով ինքնաբուժությամբ օգտագործում են ուժեղ հակաբիոտիկներ։ Ճիշտ է, ուժեղ հակաբակտերիալ դեղերն օգտագործելով հիվանդությունը կհաղթահարվի, սակայն մեծ վնաս կհասցվի օրգանիզմին, մանավանդ փոքր երեխաներին։ Ցանկացած հիվանդության սրացումից և բարդությունից խուսափելու համար պետք է անհապաղ դիմել բժշկի։ Հարցազրույց ունեցանք Էվեքս կլինիկայի բժիշկ, անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ Երևան Սավոյանի հետ, ով խոսեց մեր շրջանում տարածված վիրուսային հիվանդությունների և դրանց դեմ պայքարելու մասին։ Հիմնական վիրուսային հիվանդության շատացման պատճառը հիմի համարվում ենք եղանակը, հա՞, սառը եղանակը, ցուրտ եղանակը, և ավելի շատանում է օդակաթիլային ձևը փոխանցման։ Եթե ամառը, գիտեք, նախկինում էր այդպես շատ, որ միշտ ձմեռն էր վիրուսային հիվանդությունները շատանում, բայց հիմա մի քիչ փոխվել է, մասնավորապես ամառը շատանում է ջերմի միջոցով փոխանցվող վիրուսները, աղիքային պրոբլեմների ձևով ընթացող, հիմա ավելի շատ շատանում է օդակաթիլային ձևով փոխանցվող վիրուսները, հարբուխի գրիպի ձևով ընթացող։ Ինչպես պայքարել և ինչ անել։ Հիմնական տարածման պատճառը դա խմբակային խմբերն են, հա, որտեղ մարդիկ հավաքվում են մի շատ քանակությամբ, դա տարածված դպրոցները և մանկապարտեզները։ Ну, իհարկե դրա դեմ պայքարել, ասենք որ փակել դպրոցները, փակել մանկապարտեզները, դա սխալ է, ռեալ չի, որ ամեն սխալ է։ Հիմնական ձևը օրգանիզմի կոփելն է։ Երեխաների օրգանիզմը պետք է կոփվի, երեխաներն էլ մեծերն էլ։ Ինչպես կոփենք օրգանիզմը։ Նախ առաջի կոփման կարևոր պատճառը նորմալ լավ սնվելն է։ Վիտամիններով հարուստ ծնունդ, ոչ այդքան արհեստական, այդ քաղցրավենիկները, սոկերը, տարբեր հյութերը, դրանք չեն պարունակում վիտամիններ, օգտակար նյութեր, թուլացնում են օրգանիզմը և նպաստում են վիրուս հիվանդությունների զարգացման։ Շատ կարևոր է թե մեծերի, թե հատկապես երեխաների համար լիարժեք հարուստ նորմալ սնվելը։ Ինչու խնդրում եմ մեր ծնողներին հատուկ ուշադրություն դարձնել, քանի որ մեր երեխաների մոտ սնվելու հարցը շատ բարդ է, շատ ծանր է, շատ վատ է, և շատ վատ, շատ երեխաներ լինելով ապահով ընտանիքից, հա, նախկինում ասում ենք, թե անապահով ընտանիք է, ֆինանսական խնդիրներ ունեն, բանն է, հիմա փառքասու շատերը այդ խնդիրը չունեն, բայց այնուամենայնիվ շատ երեխաներ լինելով ապահով ընտանիքից շատ վատ են սա, քիչ են օգտագործում բնական սնունդ, քիչ են օգտագործում վիտամիններով սնունդ, շատ են օգտագործում արհեստական տարբեր քիմիկատներով սնունդ, ինչը շատ վատ է ազդում երեխաների առողջության վրա, շատ վատ է ազդում իմունիտետին և նպաստում է այդ երեխայի հիվանդանալ։ Հա, ինչ է օրգանիզմի կոփվելը։ Աստիճանաբար երեխան պետք է շփվի սառը եղանակի հետ։ Այդ քթի լորձաթաղանթերը, բերանի խորոճի և քթի լորձաթաղանթը, երբ որ շփվում է սառը օդի հետ, կոփվում է լորձաթաղանթը և երեխան վիրուսի նկատմամբ դառնում է ավելի կայուն։ Նախկինում ինչպես էր, երեխաները ոտքով էին գնում դպրոց, մանկապարտեզ ոտքով էին տանում ծնողները։ Հիմի նորից ենք ասում, մի քիչ զարգացել ենք, հարստացել ենք, ծես է դարձել երեխաներին տանել մեքենայով անպայման։ Այդ պահը, որ երեխան պետք է շփվի սառը օդի հետ, դա լինում է առավոտյան դասի գնալուց, դա լինում է դրսում խաղալուց, երեկոյան դուրս գնալուց, շատ կարճատվել է, այսինքն երեխաները քիչ են անցկացնում ժամանակ մաքուր օդին, ինչը բավականին վատ է, չի թողնում, որ երեխան կոպի։ Չգիտես ինչու ծնողների մոտ այս մոդա է տարածվել, որ հենց երեխա մի քիչ հիվանդանում է, անմիջապես վազում են դեղատներ և սկսում են տարբեր դեղորայք առնել, որ երեխան չհիվանդանա կամ հիվանդությունը չխորանա, առաջ չզարգանա։ Ավելի կարևոր է առողջ երեխա ունենալ և որը չհիվանդանա և հիվանդության դեմ լավ կարողանա պայքարել շուտ առողջանա, քանստե թույլ երեխա ունենալ և ամեն անգամ փորձել այդ երեխային բուժել ինչ-որ տարբեր միջոցներով, դեղանյութերով և այլն, որոնք բացի օգուտ տալուց նաև թունավորում են օրգանիզմը, թուլացնում են օրգանիզմը, փոփոխում են օրգանիզմը և ավելի շատ երեխային
Եթե այսօր առողջացավ երեխան, ինքը ավելի զգայուն է դառնում, ավելի թուլանում է, ավելի շուտ է սկսում հիվանդանալ։ Եթե մարդը առողջ է, ունի իմունիտետ, կարող է ինքնուրույն պայքարել, ավելի շատ պետք է թողնել օրգանիզմի վերապայքարել հիվանդության դեմ և ավելի քիչ օգնել դեղորայքով։ Մենք էլ հակառակն ենք անում, առողջ մարդիկ սկսում են միանգամից մեծ քանակությամբ դեղորայք օգտագործել։ Ավելավ է 1-2 օր մնալ տանը մի քիչ առողջանալ, քան ստե դեղորայք խմել ու վազել դրոզերով։ Մյուս կողմից էլ հակառակն ենք անում, տարեց մարդիկ, քրոնիկ հիվանդները, պրոբլեմային մարդիկ, ովքեր որ չեն կարողանում պայքարել և իրանց մոտ շուտ բարդություններ են զարգանում, բացի թող ենք անում, չենք ուշադրություն դարձնում, շուտ չենք սկսում բուժումը, մեր տատիկը 10 օրը, 20 օրը հիվանդ է, չի կարող, չի գիտենք ինչ անենք, վիճակը հասնում է մինչև բարդ աստիճան, որ արդեն բուժումը բավականին դժվար և բավականին ծանր է, և նոր դիմում ենք բժշկի բուժօգնությանը։ Այսինքն, եթե օրգանիզմը առողջ է և ունի պայքարելու հնարավորություններ, պետք չէ շատ դիմել դեղորայքի, պետք է ձգտել ինքնուրույն միջոցներով առողջանալ։ Իսկ եթե օրգանիզմը ծեր մարդիկ են, քրոնիկ հիվանդներ են, պրոբլեմ ունեցող հիվանդներ են, շուտ պետք է սկսել բուժումը, շուտ պետք է փորձել դեմ առնել, որպեսզի բարդություններ և խնդիրներ չզարգանան։ Մանավանդ երեխաների համար շատ վտանգավոր է ինքնաբուժությունը, քանի որ երեխային առանց բժշկի հետ խորհրդակցության տալիս են դեղեր, որոնք ավելի են սրացնում վիճակը կամ ընդհանրապես չեն օգնում, և դրանից հետո դիմելով բժշկի շատ դժվար է դառնում բուժման ընթացքը։ Այս մասին է խոսում Նինոց Մինդայի Էվեքս կլինիկայի մանկաբույժ Լուսինե Մզիկյանը։ Здравствуйте. Очень приятно, что вы находитесь в нашей клинике. Очень приятно, что задаете для оптимальный для нашего населения вопрос, потому что с началом зимы начинаются вирусные инфекции, почему и нет бактериальной инфекции. И хотелось бы, чтобы население умело различать эти две инфекции друг от друга, потому что их лечение категорически различается друг от друга, и чтобы наше население было проинформировано о том, какие сейчас вирусы и заболевания циркулируют в нашей атмосфере и как нужно с ними бороться. Уже со второй половины осени и начала зимы начинаются у нас циркулировать вирусные инфекции. Что такое вирусная инфекция? Вирусная инфекция – это заболевание, то есть воспаление дыхательных путей наших. Начинается она остро, как правило, с повышением температуры от 38 до 40 градусов. Общее недомогание, боль, головная боль, боль в мышцах, ринорея, что означает выделение из носа. И что нужно делать в этих случаях? И как различить эти два инфекции? Хочется предупредить население о том, что вирусная инфекция – это не бактериальная инфекция, и ни в коем случае нельзя принимать антибиотики при вирусной инфекции. Сейчас как нужно различать вирусную инфекцию от бактериальной инфекции? Если вирусная инфекция начинается остро, с повышением температуры, в первые два дня у нас держится высокая температура, имеются все признаки гриппа и вируса, то есть общее недомогание, боли, как я уже сказала, в этом случае нельзя принимать антибиотики. Антибиотик принимается только в том случае, если мы уверены, то есть, что у нас есть микс инфекция, вирус плюс бактерия. Как сейчас это узнать? Если после 3 дней у нас, то есть стабилизировалась температура, было 38, 39, 40 и держится 37,5, 38, и потом уже на 4-й, на 3-й день опять у нас скачок в температуре. У нас был кашель сначала заболевания, потом уже кашель начал прогрессировать, начались хрипы. В этом случае обязательно уже нужно принимать антибиотики. Но, повторяю, если врач уже поставил диагноз, что у нас микс-инфекция, то есть обращайтесь к врачу, если от начала заболевания на 3-й день у вас ухудшились симптомы. Ни в коем случае не давайте антибиотики детям. Детям, потому что ко мне приходят уже дети, которые с первых дней вирусных инфекций приняли антибиотики. Антибиотик не действует на вирус. Уважаемые родители, не давайте детям антибиотики. Мы повышаем резистентность ребенка. Что это значит? Это значит, что уже когда нашему ребенку нужен антибиотик, то есть у него уже пневмония или другие инфекции, которые должны лечиться антибиотиками. Мы назначаем этот антибиотик, и он не действует на ребенка, потому что организм уже выучил этот антибиотик, резистентность у него.
Но присутствие температуры – это нормально, это хорошо. Это значит, что наш ребенок готов к тому, чтобы бороться с внешним раздражителем, будь это бактерия, будь это вирус. 37,5, 37,4,3 – это самая плохая температура. Во время этой температуры наши вирус или бактерии начинают размножаться. То есть лучше, чтобы у ребенка была высокая температура, 38-38,5, чем низкая. Потому что во время высокой температуры вот эти раздражители, которые внешне глотают ребенок, вирусы, бактерии и так далее, они погибают. То есть наш иммунитет дает ответную реакцию и уничтожает их. А во время низкой температуры иммунитет не работает. И очень неправильно во время низкой температуры, если температура не достигает 38-38,5, давать жаропонижающие. Этим мы более усугубляем положение тем, что подавливаем наш иммунитет, иммунитет ребенка в основном. Жаропонижающие даются только в тех случаях, когда температура тела бывает 38 и выше, и дается только один вид жаропонижающего. То есть, что делают неправильно наши родители? Они дают два вида жаропонижающего ребенка в один и тот же день. То есть, какие у нас есть жаропонижающие в основном для детей? Это ибупрофен, это парацетамол. Ни в коем случае нельзя смешивать эти два препарата. То есть, у ребенка поднялась температура, дали ребенку выпить ибупрофен, через несколько часов у него опять поднялась температура, сейчас дают парацетамол. Это неправильно. Это неправильно, потому что приходит нагрузка на печень ребенка, на иммунную систему ребенка, то есть ни в коем случае не смешивайте эти два препарата вместе. Если жаропонижающие даются через каждые 8 часов, если у ребенка поднялась температура и вы дали ему лекарство и не прошло эти 8 часов, то обращайтесь лучше к врачу. Можно снизить температуру другими какими-то способами, но никак не давать жаропонижающие, если интервал не больше 8 часов, и ни в коем случае не смешивайте эти два препарата вместе, потому что иммунная система реагирует на это очень по-другому. Это уже другая тема, но мы усугубляем положение, но не помогаем ребенку. Проветривайте помещение, снимайте всю одежду с ребенка. То есть у нас как делают? У нас укутывают ребенка наоборот. Это неправильно. Дайте тепло, чтобы произошла теплоотдача. Раздейте ребенка, проветривайте помещение, делайте какие-то холодной водой, ополаскивание, почему бы нет. Но ни в коем случае не давайте ребенку жаропонижающие. 8 часов интервалов. Интервал нурофена и ибупрофена того же самого должен быть 8 часов максимум. И не с парацетамолом. Լսեցինք մեր բժիշկների խորհուրդները կապված վիրուսային և բակտերիալ հիվանդությունների մասին։ Այս ամենից կարելի է հետևություն անել, որ նույնիսկ ամենաթեթև ախտանիշի դեպքում պետք է դիմել բժշկի և չզբաղվել ինքնաբուժությամբ։